Փառք Աստծո, ես ուզում եմ խոսել մի հարցի վրայով, որ շատերի հուզում է, ինչից է յառաջացել սրա վրայով խոսելս, որովհետև շատեր այս հարցը տվել են եւ շատ եղբայրների այս հարցը տրվում է, հաճախ տրվում է այս հարցը, հաւատացյալներու կյանքի մեջ հուզող հարց է, եւ հաւատացյալը ինքը միշտ ուզում է, որ սուրբ կյանք ապրի։ Անշուշտ խոսում ենք վերստին ծնված հաւատացյալը, ճշմարիտ հաւատացյալը։ Եւ հարցը այսպիսին է. ինչպես դեմ դնել մեղքերին, ինչպես դեմ դնել մեղքերին։ Եղբայրը խոսում էր, որ իհարկե մեղքերը հետևանք են Աստծմէ բաժանվելու։ Իհարկե այդպես է, եւ մարդիկ միշտ ակնկալում են, որ այս հարցի պատասխանը կլինի՝ պետք է թիվ 1 այսպես անել, թիվ 2 այսպես, թիվ 3 այսպես։ Բայց այս հարցը այս տեսակի պատասխան չունի, սիրելիներ, թեև մենք երբեմն տեսնում եմ ես այդպես տարբեր արևմտյան քարոզիչներ միշտ 1, 2, 3, 4 տեխնիկաներ են տալիս, ինչ անել, որ սա հաջողության հասնել հոգևոր կյանքի մեջ։ Այդպես չէ, սիրելիներ։ Եւ այդ հարցին պատասխանում է Աստվածաշունչը, շատ կարճ ու կտրուկ։ Ես ընթերցելու եմ այդ համարը, որ ձեզի բոլորիդ շատ ծանոթ համար է, բայց ուզում եմ մի քիչ խորանալ, բացենք, որպեսզի այդ համարը վերացական չի մնա մեր բոլորի համար, սիրելիներ։ Նայեցեք, դրա մեր սիրելի Հովհաննեսը առաքյալը, Հովհաննես առաքյալը, Տիրոջ շատ սիրելի առաքյալը, պատասխանում է շատ մեզի ծանոթ համարով։ Դա գտնվում է առաջին թուղթ Հովհաննու 5-րդ գլխի մեջ։ Երևի իմացաք ինչ եմ ընթերցելու։ Գսե որ վասնզի ան որ Աստծմէ ծնած է, աշխարհին կը հաղթէ։ Ի՞նչն է որ աշխարհին կը հաղթէ, ասում է, մեր հաւատքն է որ աշխարհին կը հաղթէ։ Այս բոլորս գիտենք այս խոսքերը, բայց ինչի համար տակավին մենք դժվարանում ենք դեմ դնել մեղքերին։ Ինչու համար մեղքեր բառն եմ օգտագործում, գիտեք, չէ՞, որովհետև երբ որ եկել ենք Տիրոջ, մենք արդեն ապաշխարել ենք մեղքից, որ անհավատության մեղքն է, բայց տակավին մենք գործում ենք մարմնի մեջ, մեր օրերում մեջ մեղքեր։ Պողոսը թեև դրա պատասխան է տալիս, բայց ուրիշ բան էր ասում է հետո։ Պողոսը, գիտեք, Հռոմեացիներո 7-րդ գլխի մեջ ասում է, որ թեև իմ ներսիդին, ներսի մարդին նայելով, ես ինձ համար հաճելի է, ես համաձայն եմ, ուզում եմ Աստծո առաջարկած կյանքը ապրել, Աստծո խոսքին համաձայն եմ, օրենքին համաձայն եմ, բայց իմ անդամներում մեջ տեսնում եմ մի ուրիշ օրենք, որ հակառակ է ներսի օրենքին, որ ես համաձայն եմ, ուզում եմ բարին անել, մեկ անգամից տեսնում եմ, որ կարելի է չարը անեմ, բայց չի ասում, որ եղավ, այդպես համոզվեցեք, մինչև ձեր կյանքին վերջ, որ արխային ընկեք, մեկա դուք անընդհատ մեղք պետք է գործեք, այդպես չի ասում ինքը։ Այդպես չի ասում։ Դրանց հետևանքներու մասին անդադար խոսում է Աստվածաշունչը, որովհետև մեղքը բաժանում է մեզ Աստծմից, Աստծմէ։ Աստծո ներկայությունից մենք բաժանվում ենք։ Մեղքեր որ գործում ենք, սիրելիներ, թեև Պողոսը նույնպես բացատրում է առաջին Կորինթացիներուն 3-րդ գլխի մեջ, որ եթե մեկուն ապրած կյանքը հիմքին վրա, որ Քրիստոս է, շինում է մեր կյանքի ընթացքին, մենք ապրում ենք շինելով հիմքին վրա, որ Քրիստոս ինքն է։ Եւ այն որ ինչ ենք շինում, դրանով մենք գնում ենք երկինք։ Բայց տեսնում ենք, որ կարելի է փայտ, եղեգ եւ խոտ լինի մեր շինածը եւ դա վարի, այրվի։ Ընթերցեմ, դրանք որ նորեկ են, միգուցե համարը անգիր չգիտեն, նայեցեք ինչ է ասում։ Ասում է, որ միայն թե ամեն մեկը թող զգուշանա, 3-րդ գլուխ 10-րդ համարի երկրորդ բաժինն եմ կարդում, թող զգուշանա, թե ինչպես կշինէ։ Վասնզի մեկը ալ ուրիշ հիմ չի կրնար դնել դրուածէն զատ, որ է Յիսուս Քրիստոսը։ Եթէ մէկը այս հիմին վրայ շինելու գործածէ ոսկի, արծաթ, պատուական քարեր, փայտ, խոտ եղէք։ Ամէն մէկուն գործը յայտնի պիտի ըլլայ, քանզի օրը երեւան պիտի հանէ, վասն զի կրակով պիտի յայտնուի, եւ ամէն մէկուն գործին ինչ տեսակ ըլլալը կրակը պիտի փորձէ։ Եթէ մէկուն շինած գործը մնայ, այսինքն չի վառի, չի այրի, ինք վարձք պիտի առնէ։ Եւ եթէ մէկուն շինածը այրի, անիկա վնաս պիտի քաշէ, բայց ինք պիտի ազատի, սակայն ինչպէս իբր թէ կրակին մէջէն ելած։ Ինչու համար է ազատում, որովհետեւ ինքը շնորհքով փրկվել է։ Այսինքն անհաւատութիւնից ապաշխարել է, ինքը հաւանում է, սիրում է, համաձայն է Աստուծոյ առաջարկած կեանքին հետ, բայց իր կեանքի ընթացքում չի աճում Քրիստոսի նմանությամբ, բաւարար չի աճում, որպէսզի ինքը ազատագրուի մեղքերից եւ դառնայ պտղաբեր Աստուծոյ թագաւորութեան համար։ Այսինքն իր կեանքի ամբողջ օրերը կարող է ինքը պատերազմի մէջ լինի, այդ պատերազմը պէտք է, բայց այդ պատերազմը պէտք է փոխուի ժամանակի ընթացքին։ Մենք պէտք է հասունանանք, աճենք եւ դառնանք պտղաբեր Աստուծոյ թագաւորութեան համար։ Իսկ շատ հաւատացեալներ կարելի է մինչեւ իրենց կեանքի վերջը անընդհատ իրենք մարտնչեն, պատերազմեն մեղքերի հետ եւ չի վայելեն այն օրհնութիւնները երկրի վրայ Տիրոջմով եւ նոյնպէս չդառնան պտղաբեր Աստուծոյ թագաւորութեան համար, բայց չի ասում, որ դրանք չեն փրկուելու, բայց կը փրկուեն ինչպէս որ կրակի մէջէն ելած այրուածի նման։ Ինչու համար, որովհետեւ իրենք իրենց ամբողջ կեանքը արդէն պատերազմել են, զղջացել են այն մեղքերը, որ գործում են, սիրելիներ։ Իսկ այն մարդը, որ շնորհքի տակ չէ, չի հաւատացել Քրիստոսին, այդ մարդը ընդհանրապես իր ներսիդին մեղքերու դէմ պատերազմը չի գայ։ Մեղքը գործում է, որ իրեն համար հաճելի է, իրեն որ լաւը լինի, որպէսզի իր անձը պաշտպանէ, շահ ունենայ, ամօթով չի մնայ եւ այլն եւ այլն։ Մեղքերը գործում է եւ ինքը տեսնում է, որ իրաւասի է, որ ինքը մեղքը գործում է, որովհետեւ պէտք է անէ այն ինչ որ իրեն համար լաւ լինի։ Դա աշխարհիկ մարդն է։ Իսկ հաւատքի ժողովուրդը ոչ, իրենք մարտնչում են մեղքին դէմ, ցաւում են, զղջում են, ցաւ են քաշում, բայց լաւ չէ, որ Պօղոսը ասում է, այդպես լինի մարդու կեանքը մինչեւ վերջ եւ չի ազատագրուի մեղքերից եւ հետո ինքը ազատի, ինչպես որ կրակի մէջէն ելած, երկրի վրայ չվայելէ Տիրոջ օրհնութիւնները, իսկ երկնքում վարձք չառնէ։ Տեսնում եք, լաւ չէ։ Հետեւաբար խնդիրը լոկ փրկուելու մասին չէ, դրա մասին է, որ երկրի վրայ դու վայելես օրհնութիւնները Տիրոջ, պտղաբեր լինես Աստուծոյ թագաւորութեան եւ երկնքում վարձք ունենաս, սիրելիներ։ Հետեւաբար, այո, պէտք է մարդ աճելով Քրիստոս կեանքի մէջ, ազատագրուի մեղքերից։ Չի լինի, որ մինչեւ կեանքին վերջը ինքը տակաւին անընդհատ մարտնչում է նոյն մեղքերից հետ, մեղքերի հետ, սիրելիներ։ Եւ դրա համար է, որ Հովհաննէսը ասում է, որ մեր հաւատքն է, որ աշխարհին կը յաղթէ։ Եթէ աշխարհին յաղթես, մեղքեր կը գործես, եթէ յաղթել ես, ամբողջովին յաղթել ես աշխարհին, մեղքեր չես գործեր։ Հետեւաբար աշխարհին յաղթել, նոյնպէս հասկանում ենք մեղքերից ազատագրուել, սիրելիներ։ Եւ ես պատկերացնում եմ Հովհաննէսը, որ այսպես ասում է, դուք պատկերացնում եք մեծացած Հովհաննէս, մեկի ծերացած, Պատմոս կղզու վրայ, ինչ տեսակի կեանք էր ապրում։ Ես չեմ պատկերացնում, որ Հովհաննէսը տակաւին մարտնչում էր մեղքերու հետ։ Ազատութեան կեանք էր ապրում։ Ես տենց եմ պատկերացնում։ Կարող է 100%-ով ճիշտ չի լինեմ, բայց չեմ կարողանում ուրիշ ձևով պատկերացնել, սիրելիներ։ Չեմ կարողանում ուրիշ ձևով պատկերացնել։ Նայեցեք Պողոսի կեանքն առ, եթե մենք ընթերցում ենք իր նամակները, նամակները տարբեր թվերի են գրվել։ Տարբեր ժամանակաշրջաններում են, տարիները անցնում են։ Տիմոթեոսի նամակի մեջ տեսնում ենք, որ ընթացքը կատարեցի, հաւատքս պահեցի, արդեն հիմա պատրաստ եմ պսակը վերցնելու։ Դրանից առաջ մյուս նամակներում մէջ ասում է, որ ես վազում եմ, հետեւինները մոռացել եմ, բայց չեմ հասել։ Ուշադիր եմ լինում, որ ես ար չմեղանչեմ, սխալ չառնեմ, ուրիշներուն քարոզել են հետո ես խոտելի չի լինեմ, ես չեմ հասել, չեմ բռնել, բայց վերջավորչեն ասում է, որ ահա պսակին պատրաստ եմ։ Փոխվում էր Պողոսի նամակներու մեջ իրա հոգևոր ընթացքը, իրա աճը Քրիստոսի նմանության մեջ, այո, փոխվում էր, սիրելիներ։ Նրանք մի ամսվա մեջ չեն գրված, տարբեր տարիներու, եւ տեսնում ենք, որ Պողոսը ինքը արդեն փոխվում է եւ վերջավորության Տիմոթեոսի նամակի մեջ տեսնում է, որ պատերազմս պատերազմ էր բարի, ընթացքը կատարեցի, հաւատքը պահեցի, արդեն պատրաստ եմ պսակը առնելու։ Գիտե, որ ինքը վարձքը առնելու է, այնպես չէ, որ չի ասում, որ հիմա սպասում եմ, նայենք, եթե կրակի մեջ են այրվածի նման պիտի փրկվեմ կամ ոչ, այդպես չի ասում Պողոսը, սիրելիներ։ Տեսնում եք, կարևոր կետեր են, որ պետք է գիտակցենք մենք այս բաները։ Հետևաբար, հաւատքը կը հաղթէ աշխարհին։ Ուրեմն այս խոսքը վերացական չէ, որ միայն պետք է ընդունենք, սա պետք է սեղանին վրա փռենք, մի քիչ պրպտենք, հասկանանք, որ ինչպես հաւատքը հաղթում է աշխարհին, սիրելիներ։ Մարդ արարած ինչ որ անում է, մարդը նախ ծնվում է, իմացեք, որ մարդը ծնվում է ժառանգած ադամական մեղքը, որը հավատում է եսին, ինքնաստվածության։ Ասեց, չէ, օձը, ասեց, եթե ուտեք, աստվածներու նման կլինեք։ Դա մենք ժառանգել ենք։ Մարդը, երբ որ ծնվում է, մեծանում է, գիտակցությունը աճում է, մարդը ասում է, ամեն ինչ պիտի անեմ, որ ինձ համար լավ լինի, իմ կամքը պիտի կատարեմ, ամեն ինչ պիտի անեմ, որ ոչ մեկը իմ կամքից դեմ չի դնե։ Ինչ որ ինձ համար հաճելի է, ես դա պետք է անեմ։ Ես լավ լինեմ։ Չի հետաքրքրում մյուսը լավ լինե կամ ոչ։ Կարևորը ես լավ լինեմ, ես շահ ունենամ, դիմացինը վնասվե, ոչինչ, դրանով չի հետաքրքրում, եսն է կենտրոնը, ինքն աստվածությունն է։ Չի ասում, որ ես Աստված եմ, բայց շատերն էլ ասում են։ Շատերը այնքան ամբարտավան են դառնում, որ ասում են, ես եմ Աստվածը, մենք ենք աստվածները։ Հայերում մեջ շատ լսել եմ այդ YouTube-ի վրա այդ բանով, ասում են, մենք աստվածներ ենք, չէ՞։ Ճիշտ է ասում։ Ճիշտ է ասում, բայց փոքր տառով, փոքր այով։ Քեզ թվում է, դուք չաստվածներ եք, այդպես է։ Այդպես է, որովհետև դու ուզում ես քու կամքդ կատարել, սիրելիներ։ Հետևաբար մենք ծնվում ենք այն հավատքով, ինքնաբերաբար, անգիտակցաբար, չենք մտածում դրա հավատում ենք, բայց մենք հավատում ենք, մեր եսի, մեր կամքը կատարելու հավատում ենք։ Եւ ամեն մեղք, որ գործում ենք, դա մեկնում է մեր հավատքից, մեր եսի, բնական մարդու, մարմնավոր մարդու հավատքից է մեկնում, սիրելիներ։ Եւ ձեզ օրինակներ տամ։ Ուրեմն, երբ որ մեղքեր ենք գործում, ընդհանրապես նշանակում է, որ մեր ներսիդին գործում է հին հավատքը։ Հին հավատքն է գործում։ Ինչպես, եղբայր ջան, ձեզ ասեմ ինչպես։ Երբ որ հավատացյալը սուտ է խոսում, մի բան արա ասեմ, նախքան սուտի մասին խոսեմ, մենք համարյա Աստծո խոսքը իմացող մարդը, համարյա բոլոր մեղքերը գործում է գիտակցաբար։ Հիմա կարող է տկարության մեջ գործի, կարող է ինքը ուժը չի պատի, միանգամից ինքը վրդովվի եւ այլն, բայց անգիտակցաբար չի, որ ասեմ սուտ խոսեց եւ ինքը չի գիտեր, որ սուտ խոսեց, այդպես է։ Գիտե, որ սուտ խոսեց։ Աստծո խոսքը ճանաչողը, սիրելիներ, անգիտակցաբար մեղքեր պետք չէ ունենա։ Դրա համար ես միշտ իմ աղոթքի մեջ երբեք չեմ աղոթում, ասելով, որ Տեր, ների իմ գիտակից եւ անգիտակից մեղքերս։ Չեմ ասում դա վատ աղոթք է, բայց դա երեխայական աղոթք է։ Աճ չունեցող քրիստոնյայի աղոթք է, կարծում եմ, որովհետեւ եթե ես աղոթեմ, ասեմ, որ իմ անգիտակից մեղքերս ներե մինչեւ կյանքիս վերջը, նշանակում է, որ անգիտակից մեղքերը ես շարունակում եմ գործել։ Ես աղոթում եմ, Տէր, ասում եմ, եթէ մեղք եմ գործել անգիտակցաբար, խնդրում եմ ինձ յայտնէ, հանդիմանէ, որպէսզի դրանից ապաշխարեմ։ Համաձայն եք, սիրելիներ։ Հենց ապաշխարեմ։ Ինչ է ասում։ Հետևաբար մենք գիտակցում ենք, բայց կարելի է մենք տգարությամբ գործենք, զղջումով լինենք, ոչ թե անզեղջ սրտով, բայց գիտակցում ենք։ Ուրեմն սուտ է խոսում հավատացյալը։ Ինչու համար սուտ խոսում է։ Որովհետև սուտ խոսելով նախ հավատում է, ասենք թե որ իր սխալը կծածկվի, ինքը ինքզինքը կպաշտպանէ, ամոթից կազատվի։ Չեմ ասում, որ եթե հավատացյալը ինքը վաճառական է եւ խաբում է դիմացինին, այդպես սուտ է գործում, դա արդեն հավատացյալի վիճակ չէ, դա արդեն կնշանակի, որ հələ պետք է առաջին մեղքից չէ ապաշխարել։ Բայց ընդհանրապես հավատացյալներու սուտի մասին եմ խոսում։ Հավատացյալը ամոթով չի մնալու, որովհետև եթե սուտ չխոսի, խայտառակ է լինելու այդ ինչ որ արել է սխալ։ Հիմա սուտ է խոսում, որպեսզի ծածկե, ամոթով չի մնա։ Հավատք է կամ ոչ, իհարկե հավատք է։ Հավատում է, որ սուտը խոսելով ինքը ամոթով չի պիտի մնա, այսքան պարզ։ Տեսնում եք, ուրեմն հավատքը Քրիստոս կյանքի հանդեպ, հավատքը Աստծո առաջարկած կյանքի հանդեպ չի գերազանցում այդ հին հավատքը, որ իր ներսիդին է, սուտ գործելու, սուտ խոսելու նկատմամբ, որ իրեն կազատագրե ամոթից, խայտառակությունից։ Տեսնում եք։ Ուրեմն հավատացել են, որ Քրիստոս Աստծո որդին է, միայն այդքան չէ, դա խորանում է։ Ինչպես որ եթե բռնենք, ասենք, մի հատ մուսուլման կամ աթեիստի, որ չի ճանաչում Քրիստոսի, Քրիստոսի բացարձակապես չի ճանաչում։ Եթե ասենք, որ հիմա ասեք քեզի ինչն է ճշմարտությունը, եւ ասենք, որ Քրիստոս է ճշմարտությունը, մենք ճիշտ ենք ասում, ինքն է ճշմարտությունը, բայց բան հասկացավ, շատ քիչ հասկացավ։ Պետք է Քրիստոսը մենք ներկայացնենք, թե ով է, ինչու համար ինքն է ճշմարտությունը։ Կրցաք հասկանալ ինչ ձևի, սիրելիներ։ Հետևաբար մեր հավատքը աշխարհին կհաղթէ, բայց պետք է խորանանք, տեսնենք մենք ինչ ենք հավատացել։ Մենք հավատացել ենք, որ Քրիստոս Աստծո որդին է, բայց չենք հասկացել, չենք ճանաչում Քրիստոսին, ինչպես եղբայրը ասում էր։ Այո, Քրիստոս Աստծո որդին է, ճանապարհին ցանկացած հային եթե հարցնես, եթե Քրիստոս ինքը փրկիչն է, Աստծո որդին է, ցանկացած հայի կասե քեզի այո, բայց ճանաչում է Քրիստոսին, չի ճանաչում Քրիստոսին, սիրելիներ։ Նույնպես ար հավատքի հարցը։ Ինչի ես հավատացել։ Եթե Աստծո գործը լավ չգիտես նախ, չես գիտեր, միայն գիտես, որ Քրիստոսին հավատացել ես։ Բայց Պողոս ասում է, որ հավատքը, Աստծո խոսքը լսելուց է, չէ՞։ Հավատքը Աստծո խոսքը լսելուց է։ Եւ այդտեղ լոգոս բառը չի օգտագործում խոսքի համար, ռեմա բառն է օգտագործում։ Ռեմա բառը Աստծո բերնից ելած, խոսած, կենդանի խոսքն է, որ Հիսուս ասում էր. «Իմ խոսքերս հոգի եւ կյանքն են»։ Ուրեմն խոսքը լսել չէ, որ լսելով պիտի լսեք ու չի պիտի լսեք եւ չի պիտի իմանաք։ Դա էլ լսում էին, այդ լսելու մասին չի խոսում, սիրելիներ։ Խոսքը լսել, միտք առնել, բայց ռեմա խոսքը ինքը հայտնություն է առաջ բերում մարդու ներսիդին։ Հետևաբար խոսքի հայտնություն, լսել խոսքը եւ խոսքի հայտնություն ունենալ։ Բայց պիտի լսես, չէ՞։ Հավատքը ասում է լսելուց է։ Մեկ բառ, մեկ նախադասություն լսելուց չի երիք է, չէ՞։ Դրա համար մենք ունենք Աստվածաշունչ, ունենք Քրիստոսի խոսքերը, առաքյալներու խոսքերը, սիրելիներ, առաքյալներու խոսքերը բոլոր Սուրբ Հոգուց մղված, Աստծո միտքը, Աստծո էությունը, իր բնույթն է մեզ արտացոլում, սիրելիներ։ Հետևաբար տարբեր խոսք, մարդը մյուսին հետ վիճում է, վիճում է եւ վիրավորում է դիմացինին։ Ինչու համար ուզում է պարտադրել իր ասածը, ուզում է ինքը հաղթել վիճաբանության մեջ, ինքը ճիշտ դուրս գալ, հավատում է դրա, տեսնում եք, հավատում է դրա։ Հետևաբար Աստծո առաջարկած կյանքի հանդեպ իր հավատքը չի գերազանցում այն հավատքին հին մարդու, որ իր ներսիդին է, ինչ կվերաբերի վիճաբանության մեջ ինքը հաղթե, ինքը առաջ լինի, իրը ընդունվի, Տեսնում եք, սիրելիներ, հետեւաբար պարզաբանությունը շատ կարեւոր է։ Այդ մարդը, որ ասենք թե որ նայում է այդ բաները, որ պէտք չէ նայի ինքը, ինձ կը վերաբերի երիտասարդներուն։ Այո, ճիշտ է, որ տկարութեան նայում է, բայց իր ներսիդին հին մարդու բանով, բնույթով ինքը հաւատում է դա նայելով իրեն կարճատև հաճույք պիտի լինի։ Այդպես է։ Իրեն կարճատև հաճույք է լինելու։ Եւ դրա համար նայում է, հետո զղջում է, բայց ինքը նայում էր, որովհետեւ դրա հաւատում է։ Իսկ այն մարդը, որ իսկապես ամբողջ սրտով, ամբողջ էությամբ հաւատում է Աստծո խոսքին, Աստծո առաջարկած կյանքին, սիրելիներ, ամբողջ, այդ բոլորը իրեն համար աղբ կլինի։ Այսինքն, եթե ինքը սխալ է գործել, այո, կարող ենք սխալ գործել, այո։ Այդ սխալի հետևանքը կարելի է, որ մենք ամաչելու տեղ ունենանք։ Շատ բարի։ Սխալ ես գործել, խոնարհվիր։ Խոնարհվիր։ Ամաչելու տեղ ունենաս, մի քիչ խայտառակ լինելու տեղ ունենաս։ Լավ է, որ խայտառակ լինես, ամաչես, խելքի գաս, հաջորդին ուշադիր կլինես ավելի, քան թե քու սուտովդ ծածկես եւ դու մեղք գործես Աստուծո դեմ։ Ինչ կուզէ դա։ Հաւատք։ Պիտի հաւատաս, որ դու եթե ամաչես, խայտառակ լինես, ավելի լաւ է քեզ համար, որտեղ Աստված քեզի դա է առաջարկում, ոչ թե դու քեզ պաշտպանես եւ արդար դուրս գաս։ Հաւատք, երկու տեսակի հաւատքներ։ Հաւատքը դե որ աշխարհին է հաղթում, սիրելիներ։ Դիմացին վիճում ես, վիրավորում ես։ Թող, երբ որ վեճի է գնում, դու մեղք գործելու ես հասնում, արդեն վիրավորում ես իրեն, պարտադրում ես քու ուզածդ անցնի, վերջին խոսքը դու ասես, չէ՞։ Մեր բնույթի մեջ, մեր ազգի բնույթի մեջ սա շատ ուժեղ է։ Անպայման վերջին խոսքը ինքը պիտի ասե մեկը, վերջին խոսքը ինքը պիտի ասե։ Հաւատում ես դրա, դրա համար է դա գործում ես, սիրելիներ։ Հետևաբար, ինչ անենք։ Վայ, եղբայր, հասկացանք։ Այո, չեմ ուզում շատ օրինակներ տալ, որ ժամանակը շատ չվատնենք, բայց հասկանում եք, մի հատ նստեք, այն տկարությունները, այդ մեղքերը, որ ունեք, անընդհատ դրա մեջ ընկնում եք, գործում եք, եւ դուք վերլուծեք, պիտի տեսնեք, որ ձեր հին մարդու ներսիդի եղած հաւատքից է մեկնում, որ Աստծո առաջարկածը չի գերազանցել այդ հաւատքը։ Հին հաւատքը պէտք է մեռնի, Աստծո խոսքի հանդեպ հաւատքը պէտք է աճի։ Աճելու համար նույնպես Աստվածաշունչը դա ասում է, ինչ պէտք է անել։ Եւ դա քիչ, մի քանի րոպե առաջ ես ասեցի, կրկնում եմ, մի քիչ ավելի փակագիծները բացում եմ, սիրելիներ, եւ ավարտում եմ խոսքը։ Ասում է, Աստծո խոսքից է, Աստծո խոսքը լսելուց է։ Եւ այստեղ ասեցի, լսել, այսինքն, եղբայր ջան, կարող ենք ընթերցել, չի լսել, հա, կարող ենք, իհարկե։ Այն ժամանակ ընդհանրապես ամեն մարդ մի հատ Աստվածաշունչ չուներ։ Բայց նույնիսկ որ եթե ընթերցես, դա կենդանի խոսք է, ռեմա է Աստծո խոսքը, սիրելիներ։ Նախ պէտք է անընդհատ առնչվես Աստծո խոսքին հետ։ Աստծո խոսքը իմանաս, հավանես եւ յայտնութիւն ունենաս։ Այսինքն նախ պէտք է համաձայնես, համոզվես, չի հերիքի, որպեսզի կյանքի վերածվի, դա պէտք է հաւատքի վերածվի։ Հաւատքի վերածվելու համար պէտք է յայտնութիւն խոսքի, սիրելիներ։ Յայտնութիւն պէտք է խոսքի։ Յայտնութիւն եթե չի լինի խոսքի, դա քու ներսիդիդ հաւատքի չի վերածվում։ Ինչպես որ հին մարդու ներսիդի հաւատքը ոնց որ անգիտակցաբար է, ենթագիտակցության մեջ դա ունի, իրա կառուցվածքն է դա։ Իսկ սուրբերուն ներսիդին Աստծո խոսքի հաւատքը նույնպես է դառնում։ Այլևս խոսքը անգիր իմանալու կարիք չես ունենում։ Սուրբ Հոգին քեզի անընդհատ յայտնում է քու ներսիդիդ, ու կարիք չունես դու նույնիսկ ընտրություն անելու, որոշելու, որովհետև այն հաւատքը, որ աշխարհին կը հաղթէ, քու ներսիդիդ աճել է, եւ ինքնաբերաբար, առանց դու դնել հանելու, որոշելու, դու հաղթում ես մեղքերին։ Ինքնաբերաբար։ Դա ցանկալի վիճակն է, սիրելիներ։ Դրա համար նայեցեք, Աստծո խոսքը Շատ կարեւոր է ճանաչենք, առնչվենք, Աստծո խօսքի վրայով խոկանք։ Ես շատ եմ այս վերջին ժամանակներում մտածել, հասկացել եմ ինչն է ինձ օգուտ անում։ Երբ որ ես ունենում եմ ներքին սենյակ, ներքին սենյակը լոկ ձունգի գալ աղոթելը չէ, սիրելիներ։ Աղոթքի վիճակն ար ուզում եմ, որ մենք պարզաբանենք։ Աղոթքը, երբ որ դու մտնում ես Տիրոջ ներկայության մեջ, այսինքն հարաբերության մեջ իր հետ մտնում ես, պայման չէ քո արտասանած խօսքերդ։ Երբ որ խոկում ես Աստծո խօսքի վրայով, սիրելիներ, դա իր աղոթքի վիճակ է։ Դու սպասում ես Տիրոջմէ պատասխան, հայտնություն, պարզապես որ ոնց որ դու նստել ես Տիրոջ հետ դեմ դիմաց եւ խոկում ես իր խօսքի վրայով։ Ինքը քեզ խօսում է իր խօսքի միջոցով, Աստվածաշունչի միջոցով։ Ինքը խօսում է քեզ եւ դու մտածում ես խորապես, խոկում ես, սիրելիներ։ Որտեւ աղոթք, երբ որ ասում ենք, նշանակում է, որ մենք մտնում ենք երկխոսության Աստծո հետ։ Եւ դա երկխոսություն է, մենախոսություն չէ։ Դա չէ, որ դու հայտարարես մտքիդ մեջինները եւ պրծար աղոթքը, սիրելիներ։ Դա շատ օգուտ անող աղոթքի վիճակ չէ։ Դա կարող է լինի կարեկցանքից ելնելով։ Մարդը դժվարության մեջ է, կոտրված վիճակում է, հուզմունքներու մեջ է, սրտակոտոր է, կարող է Աստծո առջև սրտակոտոր աղոթե, այո։ Բայց մենք ասում ենք հենց ներքին սենյակը։ Ներքին սենյակը տարբեր վիճակ է, սիրելիներ։ Դա չէ, որ դու դժվարության մեջ ես, միայն դրանից դուրս գաս։ Ներքին սենյակում այնտեղ է, որ դու Տիրոջը պիտի հանդիպես։ Տիրոջ հանդիպելու համար իր խոսքի միջոցով կը հանդիպես։ Եւ ես ամենաշատ օգտվել եմ, երբ որ մենակ եմ եղել, թե ներքին սենյակը այստեղ ար կարա լինի, բայց իսկապես այն վիճակները, որ մենակ եմ լինում, եւ ես խորապես խոկում եմ, խորապես մտածում եմ Աստծո խոսքի վրայով, սիրելիներ, այն ատեն Տերը խոսում է ինձի, այսինքն խոսքի հայտնություն եմ ունենում։ Միանգամից այդ խոսքերը իմ ներսիդից գանձի է վերածում, ոնց որ մի հատ նոր գանձ կտա, բայց նույն խոսքն է։ Երբ որ գանձ ես գտնում, քո ներսիդիդ հսկայական երջանկություն է լինում, դա կյանքի է վերածվում, դա միանգամից կենդանի է դառնում խոսքը, դա արդեն կարող է իջնե ներսի մարդուն մեջ եւ հավատքի վերածվի, սիրելիներ։ Սա է այն ժամանակները, բոլոր մարդիկ, որ խոսքը իրենց ներսիդին կյանքի է վերածվում, այն օրն է, այն րոպեներն է, որ խոսքը հայտնություն է ունենում իր ներսիդին։ Չեմ ուզում սա վերացական լինի, սիրելիներ։ Խոսքի գիտությունը չէ, հայտնություն, երբ որ խոսքը իսկապես դու կենդանի կյանք է քեզի վերածվում, ոչ թե համաձայնում ես։ Երբ որ ասում է, որ սիրե թշնամուդ, դու համաձայն ես, ինչու համար Տերը ասեց քեզի, դրա համար համաձայն ես դու։ Դա հայտնություն չէ խոսքից, սիրելիներ։ Իսկ եթե սիրե թշնամուդ խոսքը դու հայտնություն ունենաս, այնքան գերջանկանաս սիրելու համար թշնամիդ, այնքան երջանիկ կլինես, որ սիրես քու թշնամիդ, սիրելիներ։ Երբ որ դա քեզ երջանկություն կը պատճառե, դու դժվարություն չես ունենար սիրել թշնամիդ։ Երբ որ քու կեսօրիդ սիրելը երջանկություն կը պատճառե, դժվարություն չես ունենար։ Քու արսիդ սիրելը դժվարություն, երջանկություն կը պատճառե քեզի, դժվարություն չես ունենար։ Դա հավատքի վիճակն է, սիրելիներ։ Ինչու դժվարություն ես ունենում, որովհետև դա քեզ երջանկություն չի պատճառի։ Հիմա Աստծո ամեն մի խոսքը, եթե քեզ երջանկություն է պատճառում, դու եթե ամաչելու վիճակի մեջ ընկնես, երջանկություն է պատճառում։ Դու եթե նսեմանում, մերժվես, անիրավություն կրես, զրկանք կրես, դա քեզ երջանկություն է պատճառում։ Անիրավ տեղը վիշտ կրես, Աստվածաշունչից համարներ եմ ասում ձեզի։ Այդ բոլորը եթե քեզի երջանկություն են պատճառում, դու խնդիր չես ունենար։ Դա կնշանակի, որ Աստծո խոսքի հանդեպ դու ունես հավատք, այսինքն Աստծո խոսքի հայտնություն ես ունեցել եւ քու ներսիդիդ կյանքի է վերածվել։ Այս ձևով է, որ մարդը դեմ է դնում, դիմակայում է մեղքերին, սիրելիներ։ Միտք առնենք, Աստված օրհնե ձեր բոլորին, աղոթենք։